Արվեստը հիմնական ձևով շատ կարևոր պայման է, որովհետև նախ բնորոշ է մեր միտքը, մեր բաբնությունը, մեր մտածելակերպը, մեր հիշողությունը, բաններ ստացնել և ներկայացնել մահպանը։ Թարումը կամ թարերում, կամ դեսենի, ինչպես կսեն դասնյակ պանի դեսենի դաստավը հարց է, կամ կսան գլա, եթե լավ նգարչություն է, այդ ժամանակի հարչություն լար, ան գբատկանի անսախման ժամանակ դերում, ասինքն ոչ ժամանակի հարչ չկա էլ ես մեջ, լավ նգարչությունը։ Հոդ է, որ հիմա 50 տարի վերջը, եթե իմ նգարը ստեր գդվե, երցարությունը իմ կորձիս մեջ նորություններ կտեսնան, ես համարեմ, որ հաճող պամմն է լած կորձիս։ Բայց իմ մտովին այդսվով չէ, որ կաշխատիմ, ադոր համար չեմ աշխատիտ, բայց ես կուզամ նախ շատ ազատը լա իմ արդահարությունդերուս մեջ առաջին անգամ, առաջին ծուսանտեսես, ազնար 69-ը, բերութ, լիպանան։ Հարգապավիլի առաջ գրնայի են էլ, բայց տասնտասներ ունեի, համասրանկացի, որ ամեն գրտություն ունեցա, զարկացում ունեցա, որ հատգապես շատ կարևոր պամուն է մեգոմը թույլ գուտա, որ ավելի լայն ձևով մտածանք, որ դարկացումը գլայն ձնայն մեր միտքը, ընտրացակ, մեծ պան, դարազություններ մի, և նիգերթության մեջը կարծամ նման պամակը ծուլանա, իսկապես իր դեղ ավասիք։ Անգես հոն առաջին հաճողություններ սկսամունալ, կարճալար վեցա, նգարիշներ հանցի վեցա, ոնց է հարցազություններ ունեցա, իչպես ակադեմիցիաններ, ջոշ ռոներ, ուրիշ ովգար, կարծույին հանցի վեցա, շատ սկանչելի մարդ էր, նգարչու Եարգ եմ որ շատ կպապակեի ժանսեմ դալ հանցիվիլ, բայց տժվար էր անոր հանցիվիլ, որդև նգարակիրի դահպերջուններ գային իրաս մեջը։ Ուրիշ անսեր հանցիվեցա շատ կարևոր, ջորջը դի քիրիքոն հանցիվեցա, որ կերիրաբաշ Ես շատ սիրած եմ իր գործերը, նախնդրեմ, կանտե Սալվադոր Դալի իր գործերը, ըստ ինձ այլ։ Անգես վերջը
ուրիշ նկարիչներ հանդիպեցա, որոնք վիենացի էին, գերմանացիներ, ինչպես որ Ֆուքսը, ինչպես իր Պարեգամը հունդատվասը էր ասանք, բայց իմ թվոցս չէր Վիեննայում, շատ հերո, բայց լավ որ հասկացա իրենց, հատկապես իրենց հոգեբանական բանը արվեստը, ինչու համար արվեստ կնային և ինչու համար ուրիշ ձևով չէին աշխատել։ Ես ամեն ասկի մեջ հոգեբանություն մանգա, որ շատ կարևոր արվեստի մեջ կտապանց է նման բամը։ Եվ գրնամ ասել, որ հոգեբանությունը ձևավոր է մեր ոճը, հայաստանցի մեր հայ ժողովրդին ոճը հոգեբանության ուղղակա։ Եթե մենք դարաբաց ժողովուրդ ենք, այդ դժվարությունները բանցուցած ենք, մեր նկարչության մեջ կարելի է հանդիպել։ Կարելի գնամ ասել, որ նշանավոր մեր Գորքին, Աշիլ Գորքին գործերի մեջը այս բաները կան, այս հարցերը կան, հակառակ որ իր քով ազատություն մնա շատ հստակ, շատ քերեցիկ, որ մեր մանրանկարչության ձևը մը մոդենա ըստ ինձ և մասնավորապես իր մեծ հատկությունները մեկը, որ հայերու մեջ կհանդիպիմ արեստն է, արեստ, շատ քերեցիկ արեստ կա, բայց իսկապես արվեստը արեստեն անդին պամեն է, որ չեմ գնար ադոր մասին, դեֆինիցիոն ինչպես կսեն, դեֆինիցիոն մնդա, շատ կարևոր հարց մնա, որ արհեստը տարբեր կսահմանապակվի, թեպետ շատ կերացիկ բան է, բայց գրնա սահման ունենալ, իսկ արվեստը անսահման է, այդ սահմանին անցին ծալ, որ Գորքին հարցն է, Գորքին չափին ավելի մեջ արհեստ ունի մեջը, բայց չափին ավելի մեծ նշանավոր ներկայացում ունի աշխարհի մեջ, ինչպես որ Կարզուն, ինչպես որ Ժանսենը, կամ ուրիշներ, կամ Ժերանյանը լրացի շատ կերացիկ գործեր ունի, որոն իսկապես պետք է մտածել դեսնան Ժերանյանի մեջ հատկությունները իր, Հակոբ Հակոբյանը ունի շատ կերացիկ բաներ, որ ինք անցամբ գլաշնային զինք արդեն, չափին ավելի հոգիով մարդ էր Հակոբը, դարաբաց անցմել էր, իր գարձես ժողովրդին հոգին կներկացի էր Հակոբը, իր դարաբանքի մեջը, թե այս ժողովրդը պետք ավելի լավը լա, այս ժողովրդը պետք չունի այս վիճակի մեջը լա, զինքը փանգն էր, նեղվեր շատ ասպաները, բայց ես կսվեի հանդիման է եգսե վրադը, թուն գսուրացին ես ասպանը, անմահացին ես ժողովրդը, որ գա, թուն հիմնավոր ձևովմը հուպել ես պաստարի վրա գտել ես, ասի գա ծույց կուտա, մեր վիճակը թրական ժղտական դապեր, բայց մեր վիճակը հոգեբանական այս ժամերում, այս դարիներում տացքին դարիներ գրնան 70 կամ 80 կամ 120 դարի դեպեր, բայց այդ ես վերջը գրնան ժողովրդն փոխվիլ, փոփոխություններ ունալ և էվոլյուսյոն դալ, ինչպես որ ինչ կսեն էվոլյուսյոնին, ավելի դեպի դրականին երթալ, պոզիտիվ հարցերը երթալ, որ հիմնական կարևոր բան է մեզ համար, մենք եթե մենք չեմ կարծեր, որ նստինք և դխուր մնանք միշտ, մեր մեջը ունենք չափեն ավելի զորավոր հարկություններ, անոնք պետք է հրահարենք, արտնցնենք և անոնք մշակել պետք է, որ ուրախությունն է, բարն է, դիզաղն է և հակին բան է։
հիմնաբրումներով ես ազատություն եմ դվազել ես ինձ, այդ ազատությունն արդյունքն է, ինչ որ ասեմ։ Ես կուզեմ նմանել ազատ լինել, շատ ազատ։ Չեմ ուզում նմանել անհանգստները, որ գսան մենք ազատ ենք, բայց հիմնական ցավով ձեզ ասեմ, ազատություն չի կներելալ այդ արվեստը, որ միմիա նույն ուղղությամբ գերտա։ Գպնդրը նույն ուղղությունը գվեր։ Ես հատոր կիշմա պան չեմ, համասայն չեմ նման պարի։ Որդեմ ադա իր պանդը ունի, պանդարգված է։ Ինչ է պանդարգությունը, որդեմ ուսեմ որ մինակ մեղությամ երտա։ Իսկ արվեստի մեջ է, ըստ ինձ, ավելի ընդարձակը, շատ մեծ է, այդ վանտակի հարց չկա, վանտակը փորոյին փճացած է չունի, այդ թուրչում ունե մեջ կերացիկ, որ պրինցավանի երտահասթինածի։ Գաման ասեմ, թե աթամանտմը, որ գա չատ կերացիկ, իր պաներով, վասետներով, ինչպես կսերնիք, իրես անգիրդար որլած է մարկրվացմա։ Ադան պոչ անգիրները ունի, դիգարի չէ, ադոր գլմանի։ Աթամանտիմը, որ գլմանի, շատ լավ դաշված անգիրներով, վասետներով, որոնք նույն աթամանտը դապեր գոմեր ունի, բազմաթիվ։ Ես կարծեմ, թե արվեստը ադոր պետք է երտա, հիմնական արվեստը։ Ինչ որ գտեսնեմ արդեն նոր սերունդներում մեջ, իմ արվեստի մեջ, այդ հագումը չկա, որ երտա մինակ մեկ ուղղությամբ, այլ իր բանը գբա է, բնույթը, կարևոր հիմնական ստիլը, բայց կարող է այդ ժամանակ երտա նույնիսկ ավելի ընդարձակ ուրիշ տեղերալ երտա շոշափը, ասենք մութը, ծերակը, սևը, ջերմակը, կարմիրը, գաբույտը, ասենք ես մեծ-մեծ նշանակություններ ունեին արվեստի մեջ, ինչպես խնդալը, լալը, մեծ-մեծ նշանակություններ ունեին, երկնալ իրենց ագատրություններ ունեին, բաներ ունեին, բայց գեմիանան նյան ժամանակ, նույն դեղը լալ, եթե մենք լույսը ասենք, լույսը գայրի չէ, եթե որ սևը չկա կովը, ասնակ չպես, սևն է, որ լույսը կպերի մեջտեղ։ Ես մեր երեք կույները գսիրամ, գարմի, կաբը, նարինջակ, հիանալի կույները, ավասիք։ Ժերմակ և սեմնալգան դապ էր, ինձ համար կույներ չեն ադոնք, ադոնք հիմնական պանն են, այչպես կսեմ խորքն են աշխակի, սևը և ժերմակը, մեն ահում աս աշխակի մեջը, լույսը որ գա, արևին պարակայի, բացի տավեն թե հերու երտանք ուրիշտեղ, պրովին սև է ամենտեղ, բայց չապեն ավելի սև, ամեն աշխակը ադվես, բիտի մոտանակ ուրեն մոլորակներում, որոնք իրանք պիտ արդատրեն լույսեր, հիարգե reflection-ով, ուրիշ գալակսի մեջ մոնալով, արև մոգել լավ ուշտեղմ, արևին բարճարավ, ադոնք պիտի լուսավորվին։ Մենք ուրախ ըլնամք, որ աս արևը տեր խոսը, մենք կողմը։ Եվ մեր արևը
մեր գարեվոր հարցերը մենք եկած հայերով, հայերով։ Ես կարծում եմ, թե մեր մեջ մեծ ավանդություն կա նկարչության հայեր մեջ, շատ մեծ ավանդություն ունենք, որոնք կվարդենք, եթե յետ երթանք հերու գիլիգիական շրջանին, գտեսնանք Հակոբ Պիզակը, գտեսնանք Թորոսլոսինը, ուրիշ անձեր, նշանավոր նույնիալիշները գալ ասոնք, չափեն ավելի մեծ քույներով, արդարություններով, բաներով, եւ կարծես թե մենք չենք կրծած ունենալ ադանցը, բատմապան կամ փիլիսոփա անձեր հայ, որ գնան ասունց վրա գետրոնան և հիմնական հարցերում մասին բաներքրվի մեր ժողովրդին համար, ներգացվի։ Հիմա չեմ նարսել, որ քրելը որովին մործված բան է, դժբախտպամը գրլա, իսկ պապակին, որ քրությունը տերլլա դոգում, որ միսը ժողովուրդը գրնա արդահետվիլ։ Որդև եթե մինակ մնանք մեր էլեկտրոնիքի վրա հիմնվենք, մենք գարզեմ, թե բավական բաներ գործեցնենք մշակույթը։ Որդև շատ արագ բան մնա, շատ լավ, բայց հիմնական կարևոր բաներ չունի։ Հիմա ես կտեսնեմ, օրինակ, դարական շատ մեծ սխալներ կան երկրացության մեջ, գրելու կամ արդահայտվելու, մտահոգություն։ Բայց գուզե շատ-շատ արագ բաներ ըմբռնել, շատ զամանալի բաներ։ Մենք ժամանակ կունենանք, որ ըմբռնենք բանը, բայց այդ ըմբռնելու համար պետք է ավելի խորացնենք հարցերը։ Հիմա լերը բարձանալու համար կակատը։ Ավելի հեշտ է, որ կամաց-կամաց բարձանաս։ Բայց ան երզատունը հիմա գուզեմ, որ պարաշուտով, էլիկոպտերով կան իրենց լերնան կակատը իշտա, որ շատ զամանալի բանը։